Ես բազմաթիվ անգամ հնարավորություն եմ ունեցել ձեր նշված հարցին անդրադառնալու, որ մեր վերադարձի հարցը դա միջազգային իրավունքի հարց է։ Մենք հենց այդ հարցերը բարձրացնում ենք, մեզ մեղադրում են ռևանշիզմի, չգիտեմ, ինչ որ պատերազմի հրահրման հետ կապված հարցերի։ Ես ուզում եմ, որ բոլորի համար պարզ լինի։ Ինչպես արցախցիներն են ցանկանում խաղաղություն, երևի ոչ մեկ դրա գինը այդքան լավ չգիտի, ինչքան արցախցիները։ Եվ ես արտահայտվել եմ, որ մենք կողմ ենք խաղաղության գործընթացին։ Դրան դեմ չի կարա մարդ լինի, ով տեսել է այդ պատերազմի հետևանքները, այդ դժվարությունները։ Եվ մենք բարձրացնում ենք հարցեր, որոնք միջազգային իրավունքի տեսակետից բխող հարցեր են։ Եվ մեզ մեղադրել դրա մեջ, որ մենք ինչ որ ով որ վերադարձի հարց է բարձրացնում, հրահրում է պատերազմ կամ ուզում է պատերազմ, դա ճշմարտություն չի։ Եվ Ազգային ժողովի նախագահան, որ անդրադարձել է, որ այդ հարցերը չի կարելի մեկ հարթության մեջ դիտարկել արցախցիների վերադարձի եւ ինչ որ հորինված Արևմտյան Ադրբեջանի հարցը, դա եւս իրականություն է։ Եվ ինձ թվում է այդ խոսույթները բարձրացնում են հիմնականում Հայաստանի իշխանությունների կողմից եւ պետք է ձեր հարցերը ուղղեք իրենց։ Պարոն Սարոյան, աջակցում եք Վեհափառին։ Ես արտահայտել եմ, որ մենք կիսում ենք Վեհափառի դիրքորոշումը Արցախի հարցի հետ կապված, արցախցիների իրավունքների հետ կապված։